Տարբեր վարչական շրջաններով պատտվում եմ, տարբեր տեղեր երևանցիներին հանդիպում եմ, լինի հաղթանակ թաղամասում, լինի նոր խարբերթում, ինյորդ մասիվում, ամենահեռավոր, ամենակենտրոնական վարչական շրջաններում, ամենահեռավոր ու մոտիկ թաղամասերում տարբեր հարցերով երևանցիները մեզ դիմել են։ Մի տեղ ասել են բակը սարքեք, մի տեղ ասել են ճանապարհը սարքեք, օրինակ ձեզ մոտ ասել են ճանապարհը սարքեք, մի ճանապարհը ամբողջ ասֆալտապատել ենք, մի տեղ ասել են սպորտ դպրոցը սարքեք, մեկ ուրիշ տեղ ասել են մանկապարտեզը սարքեք, մի տեղ ասել են կոյուղին սարքեք, օրինակ հենց այս փողոցի վրա մեզ դա են ասել, ու իրականում այդ ամեն ինչը ինչ որ մեզ ասել են, դարձել է մեր ծրագիրը։ Խաղաղ Դոնու Մերեբունիում կոյուղին էին ասել փետրվարին սարքեք, 7 կիլոմետր մենակ այդ հատվածում Մուշավանում կոյուղի ենք սարքել, այնքան մանկապարտեզ են ասել սարքենք, որ այս տարի մենակ 24 մանկապարտեզ ենք սարքում, ասել են այգիներ սարքեք, տենց Օղակաձև այգին ենք սարքում, Մերգելյանն ենք սարքում, ձեր հաղթանակի 40-ամյակին նվիրված զբոսայգին ենք սարքում, ու տենց 15-ամյակ այգի, Երևանը մի հատ տենց մեջին հրապարակ է դարձել, բայց ինչի համար է, ինչն է դրա վերջնանպատակը, ում էդ շենք շինությունը սարքելը ուղղակի նպատակը դա չի, նպատակը այն է, որ մանկապարտեզները, որ սարքում ենք, այս տարի 24 հատ, մյուս տարի 33 հատ, այն մյուս տարի 35 հատ, 25 թվականից հետո չի լինելու Երևան քաղաքում մեկ մանկապարտեզ, որը հիմնանորոգված չլինի, այդ նշանակում է Երևան քաղաքում չի լինելու մեկ երեխա, որ գնա անբարեկարգ մանկապարտեզ, այսինքն այդ թվականից սկսած մեր բոլոր երեխաները տեսնելու են լավ միջավայր, իրանց աչքը լավին է սովորելու, 2026 թվականից հետո չի լինելու սպորտ դպրոց, որը հիմնանորոգված չլինի, այդ նշանակում է մեր բոլոր երեխեքը, ովքեր պոտենցիալ տաղանդը ունեն, վաղը դառնան լավ ֆուտբոլիստ, լավ թենիսիստ, լավ ըմբշամարտիկ, իրենց այդ հնարավորությունը ամենալավ պայմանը տրվելու է, մնացածը արդեն մարզիչի գործն է, մանկապարտեզում էլ դաստիարակի գործն է, և սա է այն պահանջատիրությունը, որ եկել է ձեզնից, մեր համար էլ դա դարձել է մեր ծրագիր, մեզ համար հանձնարարական, և ինչի ենք մենք այս կարգախոսը ձեզ ասում, ժողովուրդ ջան, այս կարգախոսը ծնվել է այս վերջին շրջանի մեր աշխատանքից, որովհետև մեզ որտեղ ինչ ասել են, մենք այն էլ արել ենք, ու հիմա էլ ասում ենք, ժողովուրդ ջան, եթե շարունակենք մեզ ասել, եթե սեպտեմբերի 17-ին գնաք ընտրատեղամասեր, երկրորդ քվեաթերթիկը վերցնեք և մեզ ասեք, արեք աշխատանքները, որոնք որ պարտավորվում ենք, իսկ այդ պարտավորվում ենք հետևյալը անենք, ասում ենք Երևան քաղաքում չի լինելու մանկապարտեզ, որ բարեկարգված չլինի, և չի լինելու երեխա, որ չգնա բարեկարգված մանկապարտեզ, չի լինելու սպորտ դպրոց, որ բարեկարգված չլինի, չի լինելու պոլիկլինիկա, որ բարեկարգված չլինի, այդ նշանակում է Երևան քաղաքում բոլոր այս ենթակառուցվածքները բարեկարգվելու են, Երևան քաղաքը դառնալու է ավելի կանաչ, վերջին շրջանում մենակ մի քանի տասնյակ հեկտար անտառ ենք տնկել, և պարտավորվել ենք, որ Դալմայի այգիների 200-250 հեկտարը նույնպես այգի պետք է դառնա, և Երևան քաղաքը կանաչի կարիք շատ ունի, մի հատ մեծ շին հրապարակ ենք դարել, փոշի ենք կուլ տալի սաղորը, և հետևապես ժողովուրդ ջան, այս բոլոր հանձնարարականները, որ դուք մեզ տվել եք, մենք մեր ծրագրում ներառել ենք, հետևապես եթե դուք որոշեք գնալ սեպտեմբերի 17-ին, քվեարկել մեզ համար, երկրորդ քվեաթերթիկը վերցնել, դուք իմացեք, դուք մեզ ասում եք, մենք դա անում ենք, և մենք ձեզ ասում ենք, ժողովուրդ ջան, ասեք, ամեն, ասեք, ամեն, ասեք, ամեն, քվեաթերթիկ համար, երկու, քվեաթերթիկ համար, երկու, ժողովուրդ ջան, հիմա ձեզ եմ լսում, ասեք, դաշտապետ դպրոցի հայացում, դպրոցի տարածքում դաշտը, կարանք համարենք գերակայություններից մեկը աղբարաշենի, թե ոչ,
Հլա ասեք։ Հլա մի քանի թեզ ասեք, մի փորձեք հասկանալ, որ որոնք են ամենակարևորները։ Լսում եմ, Ժողովուրդ ջան, լսեցի ձեզ։ Ռոռոկման։ Մենք օյուղու գիծը արել ենք, այստեղ նախերից 3 փողոց արել ենք այստեղ, ծերենց, ծերենցի նպատ, ծերենց եւ ջիվանի։ Ունենք շարունակականի մեկը այս տարի ենք անում, բազմաթիվ տներ, որոնք ունես օյուղի չունեին, ծրագրով ունեցել են։ Արի, արի, ասացեք։ Պարոն Աբինյան, մեր բնավ իրանք պահանջը նրանում է, որ ունենան այս թաղամասում մանկապարտեզ։ Մանկապարտեզի տարածքն է լինի երեխիքի համար պիտանի, խաղահարապարա, կանաչապատ գոտի։ Մենք ունենք պլանավորած մերձակայքում մանկապարտեզի կառուցում։ Ներքևը վերերկուսում է մանկապարտեզը, վերերկուսում է, ստեղ չկա։ Ես կարամ առաջարկություն անեմ։ Չգործող դպրոցում չգործող մասնաշենք կա, որը դեռ չի գործում ու չի է գործելու։ Եթե հնարավոր է, այդ մասնաշենքը կարելի է վերածել մանկապարտեզի։ Անավին է կարծում պետք է երեխեքի թիվը հասկանալ, մանկապարտեզ հաճախող երեխաների թիվը ինչքան է։ Այո։ Այսինքն նպատակահարմարությունը, գոնե պետք է 4 խումբ լրացվի, որ կարողանանք մանկապարտեզ բացել։ Եթե 4 խմբի համապատասխան երեխա չլինի, կարծում եմ Ժողովուրդ ջան, շենքը Ժողովուրդ ջան անպայմանորեն դառնալու է այն, ինչի կարիքը վստահաբար ամենասուրն է լինելու։ Եթե իրականում տեսնենք, որ մանկապարտեզի կարիքն ամենասուրը, մանկապարտեզա դառնում։ Եթե սպորտ դպրոցի, սպորտ դպրոցա դառնում։ Որևէ բան, որը որ այս տարածաշրջանում քիչ է, ենթակառուցվածքը բավարար չի, դա էլ կդարձնենք, ձեր հետ էլ կքննարկենք, Ժողովուրդ ջան։ Գիտեմ, նայեք, մանկապարտեզի հարցը հետևյալն է, ուզում եմ իմանալ։ Բոլոր այն մանկապարտեզները, որ հիմնանորոգվում են, իրենց տարածքները ընդլայնվում են, ասենք 8 խմբանի մանկապարտեզը դառնում է 12 խմբանի մանկապարտեզ, եւ այդպես շարունակ։ Այսինքն հիմա մենք արդեն մի հատ մեծ ծավալ սկսել ենք իրականացնել, որն է ամենամոտ մանկապարտեզը այստեղին։ 78-ը երկու թաղամասում է գտնվում։ Երկուսում է։ Ինքը հիմնանորոգված է, թե չէ դեռ։ Սարկած է 10-ում։ Օքին 83-ը հիմնանորոգման փուլում է, մակեցականի ծրագրով պիտի արվի։ Այն 4 մանկապարտեզներն էին, որ իրականում։ Չէ, այս առանձին հեքիաթ մանկապարտեզի կողմ 83-ը, էսի B3-ի տակն է։ 83-ը մակի ծրագրով վերանորոգվող մանկապարտեզներ ցանկում է երկու տարի։ Պարոն Աբինյան, մանկապարտեզ սպորտ դպրոցի տարածքում տարածքի բնակիչները սպորտ դպրոցի մեջով էին գնում մանկապարտեզ ու դպրոց։ Հիմի ճանապարհը փակել են սպորտ դպրոցին։ Պայմանավորվել ենք, որ տնօրինության հետ կխոսեն։ Տնօրինության հետ չլուծվի, ես պարոն Գիլոյանին կզանգեմ, կխնդրեմ, գոնե մինչև ժամը 7-ը դուռը բաց պահեն, որ ամ երեխեք անցնեն, համ էլ բնակիչները կարողանան անցնել։ Այդ արդեն ասել են։ Հա ջան։ Դավայ, ցավը տանը։ Հեսա Ֆրանկ։ Տուր բալ, օրի բալ։ Մի հատ ցենց ես եմ կայնեմ իրար այդ արի հենց դա ջան։ Ավի ճուրա, հաստեղ եմ ոչ։ Հեսա կասը։ Նայնդե Եվո, առաջ առաջ ես էքսկուրսիա եք եկել։ Պարոն Աբինյան, ոսան եք առել։ Անի գնա ու ուրակել օր տանը մեր խուն գամ այդ դա։ Հա, ապի։ Ինչ կարող է ինձ Ես մի բանկա դերեկները տացել եմ։ Այլելով։ Ահա,
մանկապարտեզը ցավը տան։ Չի գործ, հիմա ես ինքը դրոշ որպես չի գործ։ Գործող մասը։ Ծնողներին էլ հեշտ կլինի։ Գործող դպրոցը էսա։ Նա ամեն դեպքում հիմա ես ինքը ուղարկի ու կրծքը։ Ես ինքը այսօր չի գա։ Հիմա դեռ պետք գույքն ակամից գրություն որ արագարակ չծախեմ, էլի քանի չի գործ, բայց նաև երեխաների քանակը պատմում։ Հա, իհարկե։ Կարա ինքը կոմբինացված ինչ որ բան լինի։ Համաձայն եմ, դեռ մենք շոտակ այդ պահանջի բանը տեսնենք, կարողան նայեք ինչ տարածքա, ոչ մեկ դիվիզիա չի։ Ես քան էլ ենք օմնա։ Մենք հիմա որ մանկապարտեզները հիմնանորոգում ենք, դա դատնել են ներառնելի ծրագիրն է, այսինքն ճամփաճա։ Օրոչ օրանա, դեր ես տեսանել։ Բայց այս այսպես, ես իսկես թե դա Այս շենքի տարտել մեծ պատվանը սպորտզալն է եղել մեր առաջ սովորելու վախտով։ Ֆիզկուլտի դասը տեր ենք արել էլի։ Բանգլադեշ, Բերկուս, որտեղ կա, այտենց տանում։ Ո՞վ մեքենա ունի հավելված։ Բացի մանկապարտեզը, նայ, սաղ շենքերի հայատուն հրապարակ այն ախեքի խաղալիս։ Մեր խաղամասը։ Պրոսը բանը գիտեք որ։ Դեվորեսի ելնի մանկապարտեզը։ Պրոսը իմացը, ու էս հետևը, նայ, այն հետևն էլա, դվրոսի տարածքը։ Որևէ տարածք, բակի տարածք չկա։ Փոքր, չէ։ Մի հատ փոքր ընդ վերևը այդիա սուտի երկու հատ կարուսելա դրած։ Չկա խաղահրապարակ, ֆուտբոլի դաշտ, այտենց բաներ չկա։ Եթե կարելի է բարև ձեզ բանը։ Սա մեր ժողովուրդը պետք է Ավինյան ջան ու անենցա որ մի հատ քանի որ տարածք չկա, էս եմ հակասել։ Գիտեմ, բայց ամեն դեպքում մի հատ եթե վերցնում ենք այս տարածքը, առանձին մի հատ են դվել ֆուտբոլի դաշտով։ Հիմա Ավինյան ջան, մի րոպե արի մի հատ տարածքը մի հատ նայ, անտերուս ո՞նց է մնաց։ Ես դիմում եմ գրել, որ այն ֆուտբոլի դաշտը, որ յանը ֆուտբոլի դաշտը կա, դաշտն երեխին խաղարարակ է ամբողջ թղամասի համար։ Ինչ պատասխանեցին, որ դա կրթության գիտության նախարարության ենթակայության տակ է դրվում, իրականություն չունի։ Հիմա մեր խնդրանք այն է, մի հատ խաղարարակ ստեղն երեխեք է ամբողջ թղամասում, եկեք համակապակ։ Կոմբինացված է լինում, այդ նույն ֆուտբոլի դաշտը, նաև կարա վոլեյբոլի դաշտ ծառայի, կարա նույնիսկ բասկետբոլն էլ ծառայի։ Ապա սպորտային ալնելու, ամեն ինչ ելնելու է։ Որովհետև իզուր տեղը էս կամ տարի Եթե եմ ասում էլի, որ միայն չստացվի, որ մանկապարտեզ սարքեցի, այլ այս հատվածում ոչ մի տարը պարտեզի, եթե մի անգամ ես գրությունով, եթե ասենք երկը։ Այս շենքը Ավինյան ջան ունի երկու մուտք, այս շենքի իշխան մեծությունը տենում եք, այդքան տարբեր։ Այս կողմից կարողանում ենք դուրս գալ։ Չէ։ Այս կողմից չենք կարող։ Չկա, աստիճան չկա գա։ Պարզ տարը բարը յուրո ջան։ Այս կողմից չենք կարող դուրս գալ։ Չէ, չէ,սենց պատահ։ Լավ, պարզ է ջորջ ջան, եկեք փոթփենք։ Այս տարածքը սաղ անտերու դուրս ասի։ Հասկացա։ Ուրակի համար է։ Ինչի՞։ Ուրակ սաղի։ Հա, պրոցեդուրը հնարավոր է։ Չափ։ Ինչի՞ սաղ։ Ուրակ սաղ։ Չնոցի։ Սոնա, ես էլ լսեմ ձեզ։ Սոնա, ես էլ լսեմ ձեզ։ Հեսա Սոնան մոտ է նա, անհատական։ Ասել ենք այն։ Մենք երեք հետքից տեղից ավագ դպրոց ծառում են Մալաշա, ծառում են Բանգլադեշ։ Ցավը տանեմ, կներես։ Էսի ասել ենք որ մանկապարտեզի արձանի, ավագ դպրոցը։ Մեզ ես ենց ասեմ ժողովուրդ ջան։ Մենք երեք հետքին կետան կգան, փոքր երեքում տանում են Բանգլադեշ։ Ամեն երեքում բերում են ստե դպրոց։ Մեր թաղամասի համար ճունեն մանկապարտեզը։ Մանկապարտեզ։ Բանգլադեշ են տանում մանկապարտեզ մեր երեք։ Ավինյան ջան, ես ինչ տեսնում եք, ի՞նչ հա, ավելի շատ ժողովուրդ կար, պրոստը մի քիչ ուշ է, ինչքան է Ախպարաշենի ընտրողների թիվը մոտ 6000, Լևոն իշքանը կարքի է, մոտ 6000 է, այսինքն 10000-ի կարքի 10-12000, այս նշանակում հա, պոտենցիալ մի հատ մանկապարտեզի կարիք կա այդ հատվածում, ենթադրաբար էլի 6000-ի կարքի է, այդ նշանակում այո, պոտենցիալ մեկ մանկապարտեզի կարիք կա, ոնց որ պարոն Գրիգորյան, որեն Ստեղ ձեր օքնը։ Ոնց որ թե Իրանյան, կարիքը լինի։
Մի հատ առնակենց հետ էլ խոսա։ Ժողովրդի կամքը բաննա։ Մանկապարտեզնա, Ավինյան ջան։ Հասկացա։ Միշտ այդ խնդիրը եղել է, միշտ էլ էս օրինակ էս սենսը։ Այսօր սեյսմիկը ուղարկենք մի հատ այն շենքի վիճակը ինչա ըստ այդմ փողը։ Մի անգամից հետնել բակի բանը։ Հա։ Մենք ջի ախբարաշենը ակտիվել է։ Ինչի հետ խոսա։ Հասկանալու ինչ է ինձ պլանները, փոխտանում ես մի կսան։ Սարքելու համար մենք շնորհակալ ենք, անչափ երտեղ չունենք, շատ ենք չարչարվել, 40 տարի չարչարվել ենք, միշտ անգամ ասում ենք, Աստված շատ օրհն է, շատ օրհն է, շատ մենք կայնած ենք, մենք կայնած ենք, դու մեզի ես կանի, մենք էլ պիտի կայնենք, շնորհակալ ենք, շատ շնորհակալ եմ ձեր վստահությանը, շնորհակալ ենք նաև ես Վահագից, ես էլ օգնեց մեզի շատ, Ախպարասենցիք լոչ Մարդինյան ջան, որ մի մարդ պես սաղել երկրորդ համարին են ընտրել։ Շնորհակալ եմ ձեր վստահությանը, ժողովուրդ ջան, դուք էլ իմացեք, այդ փոխադարձ մեր համագործակցությունը շարունակվելու է, այս խոսակցությունը պետք է շարունակվի, մինչև որ սենց խնդիրները լուծելով, ամեն խնդիր լուծելուց հետո անցնենք մյուս խնդրին, անցնենք մյուս խնդրին։ Իմաստեն ենք մեկ էլ ունենք բնակիչները դիմել այս ստորագրահավաքով, որ կոյուղի կառուցվի, դիմյատ ուսումնասիրենք, հասկանանք ոնց է հնարավոր իրանք առուցել, այսինքն մեր կոլեկտորին գտնել է ինչքանով հնարավոր, ինչա ոնց է, դրանով արդեն ընթացքն է մենք մեր ուժերով, դուք մենակ թույլտար, մենք մեր ուժերով, սարքենք մանկական խաղահրապարակ, նա շատ է պուլակ դնենք, աչկա դնենք, եթե արդեն մենք ծնողներով, մեր տղեկի անունները 7 հոգու անունը գրենք, անպայման քննարկեք ձևը, ձևաչափը, միշտ կապի մեջ են, հա մենք ճանաչում ենք, հասկանանք ոնց են բաները, շատ բարի, շնորհակալ, մեր տղեկի անունը շատ բարի, շատ բարի, շնորհակալ, շնորհակալ եմ ժողովուրդ ջան, շնորհակալ եմ ձեզ, աստեղից արխային է, անջատիրության համար, ես ձեզի վրա բարակ արխային եմ նեք, ինչ հարցով են ուղի, պետք է լիքը ռիպտան սաղետը, կրիպտան հետքը պետք է շենքը, այդ երկար կրիպտան սաղետը, պարոն Ավինյան, միակ խնդրակ, մենք ոս կարանք մենք խաղապետարան կամ խաղապետարան տան հաղացվելի, արիշես համարը մենք